Գինելի պեկովա ապրիլի 5-ի այդ հանդիպման ընթարաց Բրյուսելում նախատեսված, դրանից հետո տեսնում ենք Ադրբեջանը արդեն օրեր շարունակ սադրանքների է դիմում սահմանին Տավուշի հատվածում, Գեղարքունիքի, Սյունիքի, ձեր դիտարկմամբ ակնհայտ է, հա, որ Ադրբեջանը այս պայն փոխկապակցված են այս գործընթացների արտաքին քաղաքական եւ սահմանին այս իրավիճակը։ Ինձ զարգացումներ են հնարավոր, արդյոք ավելի լայն ծավալ, հա, ռազմական գործողություն հնարավոր է, թե Ադրբեջանը այսպես մանր սադրանքներով կսահմանափակվի։ Տեսեք, Ադրբեջանը քարոշչական դաշտում արդեն շաբաթներ շարունակ նախապատրաստում է այդ սադրանքները եւ կեղծ տեղեկություններ տարածելով այն մասին, որ հայկական կողմը զինուժ է կենտրոնացնում եւ հրադադարի խախտման մասին անընդհատ ֆեյք ինչ որ լուրեր, այսինքն իրենք անընդհատ ավելի են լարում եւ իրենց հասարակությունը եւ մեր հասարակության վրա են փորձում հոգեբանական ճնշում գործադրել, որպիսի արդարացնեն եւ լեգիտիմացնեն ցանկացած ռազմական գործողություն, բայց այստեղ ավելի մեզ համար սարսափելի է այն, որ միայն ադրբեջանական կողմը չի, հա, սպառնում պատերազմով, այլ մեզ հայաստանի իշխանություններն են անընդհատ նույն կերպ վախեցնում եւ անընդհատ մեզ սպառնում, որ այ թե սա չանենք Ադրբեջանը պատերազմ կսկսի, նա չանենք Ադրբեջանը պատերազմ կսկսի, եւ այդ կոնտեքստում շատ կարեւոր է ֆիքսել, որ Հայաստանի հասարակության վրա, ժողովրդի վրա ճնշում են գործադրում միանգամից երկու կողմն էլ, եւ Թշնամին, եւ Հայաստանի իշխանությունները գրեթե նույն բառամթերքով, գրեթե նույն մեսիջներով, հա, փորձելով հասարակությանը, այսպես հասարակության մեջ դիմադրելու որևէ կարողությունը, ներուժը զրոյացնել, եւ սա առաջի հերթին իհարկե պայմանավորված է Տավուշի գյուղերի հարցով։ Դգինել պկված էս հասկանալի է, օրինակ, թե ասում են, որ պետք է Տավուշից սկսեն, հա, սահմանազատում, սահմանակցումը Փաշինյանը այնտեղ քաղաքացիների հետ հանդիպման ժամանակ հայտարարեց։ Ինչ ձեր դիտարկմամբ որևէ իրավական հիմք կա, հասկանալի է, թե ինչ որ քարտեզներով, ինչ իրավական հիմքով այդ գործընթացը անելու է շտապողականությունը, հա։ Տեսեք, վերջի 3 տարվա ընթացքում բոլոր այսպես կոչված սահմանազատման եւ սահմանագծման process-ների տակ առհասարակ որևէ իրավական հիմք չկա եւ մեզ որևէ իրավական բացատրություն չեն տալիս, օրինակ Գորիս կապան ճանապարհը, Սև լճի 30%, չգիտեմ, մնացած հա քեսերով։ Մենք գիտենք, որ 300 քառակուսի կիլոմետր տարածք այս պահի դրությամբ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից Ադրբեջանը օկուպացումը, մեր Գրիգորյանի խոսքերով 31 բնակավայրը իրենց շրջակայքով, հա, այսինքն դա ահռելի թիվ է, եւ այս պարագայում էլի կրկին որևէ իրավական հիմք այդ գործողությունների չկա, բայց մենք այսօր տեսնում ենք, որ այդ այսպես կոչված բանակցությունների մեջ իրավական կողմը առհասարակ մահացել է, հա, եւ որոշումները կայացվում են 1 GPS սով, 1 անհասկանալի քարտեզներով, 1 սովետական շրջանի հանրագիտարաններով, հետո փոփոխվում են թվեր, այսինքն այստեղ ոչ իրավական, ոչ դիվանագիտական, ոչ քաղաքագիտական որևէ հիմք գոյություն չունի, եւ այսպես մենք տեսնում ենք այդ բանակցային process-ում բոլոր եւ տրամաբանության եւ հայկական կողմի շահի եւ որևէ իրավական հիմքի վախճան։